հարցը հետևյալի մասին, համ այդ դուք որպես գլխավոր դատախազ, որպես իրավաբան, ինչպես եք վերաբերում գործերին, որը դուք ներկայացնում եք դատարանը որպես կողմ, որտեղ պետք է կողմերը ունենան հավասարություն, այն դեպքում, երբ դատավորները կոնկրետ օրինակ ունենում են քաղաքական անցյալ։ Այդ ձեր մոտ դատախազությունում կա ինչ-որ քննարկումներ այդ թեմայի շուրջ, ինչ մոտեցում պետք է ողորթե Գրեգոր, որովհետև մենք տեսնում ենք հատկապես անցած տարիներին, երբ գոնե մի թեթև ինչ-որ կապա տեսնում դատախազության մեղադրող կողմը որևէ ում որ մեղադրում են նրա հետ կապված դատավորի անցյալի բանի մասով, շատ հստակ դիրքորոշում են ունենում և որպես կանոն դատավորները այդ ժամանակ ընդունում են դատախազների ներկայացրած բացարկի միջնորդությունը, բայց հակառակ դեպքերում տեսնում ենք, որ այդպիսի բան չկա, կան կոնկրետ գործեր, այստեղ կրկին ևս մեկ անգամ մենք տեսնում ենք այս երկակի ստանդարտների գործարձումը, ոնց որ ինչպես օրանում է և քնչականը, և դատախազությունը, և սա, ну, մեղմ ասած արդար չէ, հենց հետաքրքիր է ձեր մոտեցումը այս հարցում։ Ներողություն, ես խնդրեմ երկակի ստանդարտի հետ կապված մի փոքր մանրամասնակ, ինչի նկատի ունեք դատախազությունում, կադրային ընտրության։ Չէ, այս նման դեպքերում, երբ որ օրինակ դատավորը, չէ, շատ կոնկրետ ասի, դատավորի մասով, այսինքն բան որթեգրելու, եթե մի դեպքում ինչ որ կապ են տեսնում կոնկրետ դրա հետ կապված գործողություններ են անում, որտեվ իրենց դա զերնտուելնում այդ ժամանակ, ուրիշ դեպքերում, երբ շատ ավելի հստակ կապ է լինում ի վնաս մյուս կողմի ու երևի թե ի օգուտ դատախազության, այդտեղ իրանք կարծես չտեսնելու են տալիս, նորմալ են դա համարում ու ոչինչ չի արվում։ Խոսքը այս երկակի ստանդարտի մասին։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ենթադրում եմ, կարող ենք ավելի կոնկրետ ասել, որ դատավարության հետ կապված է ձեր հարցադրումը, որովհետև եթե նստածեիք նիստերի դահլիճում, վստահ եմ հետևել եք, բացարկի հետ կապված դատախազությունը դիրքորոշումը պնդեց, որ բացարկի վերաբերյալ հարցերը քննարկելուց հետո նոր դատախազությունը հանդես կգա միջնորդությամբ։ Պաշտպանական կողմը պնդեց, որ բացարկի հարց չի կարող քննարկվել, որովհետև իրենք տեղեկացված չեն մեղադրանքից։ Եվ վստահ եմ, հիշում եք, որ դատարանը որոշում կայացրեց հաջորդ դատական նիստին անդրադառնալ այն հարցին, թե սկզբից բացարկների հարցն է քննարկելու, այդ որ դատախազության միջնորդությունը, թե ոչ։ Այսինքն ձեր այն հետևությունը, որ դատախազությունը կողմ է որևէ երկակի ստանդարտի, գոնե իմ տեսած դատավարությունում չի հիմնավորվում, եթե որևէ այլ օրինակ գիտեք, խնդրում եմ ասեք, մենք ուշադիր կլինենք։ Օրինակները շատ են, եթե կոնկրետ եթե ուզում եք օրինակներից խոսեք, ես դրա համար չկոնկրետացրեցի, իհարկե ավելի թարմը այն է, ինչ դուք ասում եք, այդտեղ իհարկե շատ ավելի լուրջ ուրիշ խնդիրներ կա այդ դատավարության առումով, ու պաշտպանական կողմը ինչ է ասում, ասում է, մենք չենք հասկանում ինչ օդվածով ենք մեղադրվում, որ միատ էլ հասկանանք բացարկի միջնորդություն ունենք, թե չունենք դատավորին, խոսքը ստեղ դրա մասին չէ միայն, կոնկրետ իմ դեպքում եղել է օրինակ Մասիս Մելքոնյան, ով ընտրություններին մասնակցել է Հակադիր Բևեռում, կոնկրետ ընտրացակում ա եղել 14-րդ համարը, կոնկրետ կուսակցության, որը մեր Հակադիր Բևեռում էր ու սրա հետ կապված դատախազությունը ոչ մի խնդիր չի տեսել, պաշտպանական կողմի ներկայացված բացարկները ոչ մի ազդեցություն չեն ունեցել, դե մակագրումներ հատուկ ամենքերպ արվել է նույն մարդում, բայց ես ընդհանուր դիրքորոշում եմ ուզում հասկանալ, որտեղ վաղը մյուս օր էլ կարող է, օրինակ, մեր գործընկերներից մեկը դատավոր դառնա, արդյոք դատախազությունը նորմալ է համարելու, երբ որ ինչ-որ գործով մյուս կողմում գտնվող մարդկանց հետ կապված գործերում իրենք հանդիսանան որպես դատարան։ Խոսքը ավելի խնդրում եմ ընդհանուր։ Շատ լավ։ Պատասխանը արձագանք եք, այո։ Ես ձեր նշած դատավարությունների հետ կապված էլի պետք է ասեմ, որ դատարանը որոշում է կայացրել բացարկի, ինքնաբացարկի վերաբերյալ հարցով, դուք իրավաբան եք ու շատ լավ եք պատկերացնում ինքնաբացարկի վերաբերյալ որոշում կայացնող սուբյեկտն ով է, եւ շատ լավ եք պատկերացնում ինչ նշանակում քրեական արդարադատություն, որը կողմերի հավասարություն չի ենթադրում, մրցակցային դատավարություն է, եւ դատախազությունը յուրաքանչյուր դեպքում
երբ դատական ակտի անվերապահ բեկանման հիմքեր կարող են լինել, իսկ տվյալ դեպքում դատավորի սուբյեկտայնությունը անվերապահ բեկանման հիմքերից մեկն է, շատ աչալուրջ է, որովհետև հետագայում մեղադրանքը կարող է լուրջ ռիսկի ենթարկվել։ Այնպես որ շատ լավ, ես խնդրում եմ խոսքը դադարեցնենք, պատասխան։ Այնպես որ դատախազության ուղղությամբ ձեր երկակի ստանդարտների վերաբերյալ մեղադրանքները չեն բխում հենց նույն դատախազության շահերից։ Դատախազությունը երբևէ թույլ չի տա, որ դատական ակտը անվերապահ բեկանելու որևէ հիմք մնա հետագայի համար։ Շնորհակալություն, Դենիել Յոնիսյան։